Օրինակ, եւ հիմնականը, երկու կողմերը ճանաչում են միմյանց տարածքային ամբողջականությունը։ Որոշակի կոնկրետ ըմբռնմամբ, արդեն խոսեցի 91 թվականի սահմանների մասին։ Երկու կողմերը պարտավորվում են ուժ չկիրառել, երկու կողմերը դե հիմա ձեր համար զիջում ա, զիջում չի, ես էլ ձեր պես չէի ցանկանա, եթե դա ձեր մղումը, այս ամեն ինչից եւ չթվարկվածները նաեւ մեկնաբանել որպես Հայաստանի կամ Ադրբեջանի պահանջ կամ զիջում։ Երկկողմանի իրավունքների եւ պարտավորությունների մի համախումբ ա դա։ Մյուսը, պայմանագրի խմբագրություններին որ տեղյակ չեք։ Ես, եթե հիշողությունս ինձ չի դավաճանում, այդպիսի մի փորձ եղավ, դուք մի քանի հոգի ընտրեցիք, եկան, մարդիկ ստորագրեցին, որ բանա, գաղտնի փաստաթղթի բաները չպիտի հանրայնացնեն կամ այլ երրորդ մարդու բան անեն, փոխանցեն, ծանոթացաք, գնացիք, դրանից հետո ինչ եղավ։ Առնվազն քաղաքական առումով աֆիլացված մարդիկ սկսեցին խոսել նրա մասին, ինչ որ այն մյուս մարդիկ կարդացել էին։